Եվ եկեք չմոռանանք, Միչայելոց, որ մենք, տեսեք, այս տարի մենք խոսում ենք, որ կարող է 14% տնտեսական աճ ունենանք, դուք էկոնոմիկայի նախարարությունը նույնիսկ կանխատեսում ավելի բարձր տոկոս տնտեսական աճ, այդ շատ լավ է, բայց մյուս տարի էլ 7% տնտեսական աճ պետք է ապահովենք, նման հայտարարություններով հաստատ չենք ապահովի 7% տնտեսական աճ, հիմա ես ցույց եմ տալիս 7% տնտեսական աճը մյուս տարի ապահովելու տեղը, գնացեք այս ծրագիրը, դարձրեք թաղամասային մեծ մասշտաբի ծրագիր, թող ներդրողներն էլ կան ներդնելու, ես գլխից ասում եմ, որ եթե հույս եք տալիս, որ այդ եկամտային հարկի համակարգը, որ ընդունել են 25 թվականից հետո մենք բան ենք անելու, երկարացնելու ենք, ոչ չենք երկարացնելու, ուղիղ եմ ասում, չենք երկարացնելու, ինչ անում եք, մինչև 25 տի վարեք, կառուցեք, գնեք, ձեռք բերեք, օտարեք, զարգացրեք և աջապնյակ վարչական շրջանի վթարային շենքերի հարցերն էլ լուծեք, ժամանակ մենք չենք տալիս այդքան, խնդրեմ պարոն Փամբուխչյան, եւ մանավանդ ձեր տեսակետից է շատ մեծ պրոբլեմա, չէ, իրոք եմ ասում, հիմա հաջորդ օրը, հաջորդ պահին բան աստված չանի, նոր սուրմալուներ, նոր չգիտեմ ինչ, հետո հարցը ինչ արներ, բա կառավարությունը ինչ էր անում, բա կառավարությունը ուր էր նայում, կառավարությունը երբ որ գնում է հարց լույսի, ասում են, բայց մարդիկ 2 կոպեկ են աշխատում, ստեղ լավ ոչինչ չէ, միապես սալյուտ են վաճառում, թող այդ սալյուտը վաճառի, ընդհանրապես ասում եմ, այդ հարցերում մենք կոմպրոմիսներ պետքա չունենանք, նաև տեսչական մարմինները պետքա իմանան, ես ուզում եմ, որ չենք հայտարարել այդ մասին, բայց նաև ուզում եմ ասեմ, որ եւ տեսչական մարմինները համակարգող գրասենյակի ղեկավարի եւ տեսչական մարմնի ղեկավարի պաշտոնանկությունը կապված է Սուրմալուի դեպքերի հետ, երբ որ իմ տված ուղիղ կոնկրետ հանձնարարականը չի կատարվել, երբ որ ես ասել եմ գնացեք եւ կանխեք բանի Լիբանանի պայթյունից հետո, Բեյրութի պայթյունից հետո, հստակ հանձնարարական եմ տվել, ասել եմ գույքագրեք եւ բացառեք որևէ հնարավորություն, որ Հայաստանում նման բան կկրկնվի, այդ հանձնարարականից ուղիղ 2 տարի հետո տեղի է ունենում Սուրմալուի պայթյունը, մենք ընդհանրապես պետք է նաեւ ես էլ արձանագրենք, որ անհատական պատասխանատվությունը շատ կարևոր բան է, վարչապետի կողմից տրված հանձնարարությունը, ես չպտի հիշեմ, շաբաթը մեկ զանգեմ, ասեմ, հիշում եք ձեզ ինչ հանձնարարական եմ տվել, երբ որ եկավ այդ հանձնարարականը չկատարված լինելու փաստը արձանագրվեց, պետք է ամենայն հարգանքով, առանց որևէ բանի, բոլորի նկատմամբ շատ մեծ հարգանք ունեմ և բնական այդպես է պետք է լինի, այլ կերպ չի կարող լինի, բայց հնչեց, էլ եմ ասում, ասենք երեք հարց ու պատասխանի ժամանակ, նույնիսկ իմ ելույթում, եթե ես ասում եմ պետք է այսպես լինի, երեք օրինակ պարոն Ղուլարյան, ասել եմ աշխատակազմի ղեկավարին, նորից այդ հանձնարարությունը հիշեցնի, երեք ես ազգային ժողովի ամբիոնից ասել եմ, որ մեր նախագծման կուլտուրան, հատկապես հանրային նշանակության շենքերի պետք է փոխվի, նախագծումն էն չի, որ մենք շենք ենք կարը, նախագծումն էն է, որ մենք պատվերը տալու պահին գիտենք պատի որ հատվածում ինչ նկարը կախած լինելու, և սա բովանդակություն, այդ նկարը պետք է համապատասխան բովանդակությամբ զբաղված լիազոր մարմնի կողմից նկարագրված հաստատված լինի, թե չէ այսօր ինչ համատնում, ամեն անգամ ճիշտ ամենք այդքան գովում ենք, ուրախ ենք, այդ դպրոցներ ենք կառուցում եւ այլն, որտեղ մտնում ենք, մի պրոբլեմ երևում է, որտեղ մտնում ենք դպրոց, նոր կառուցված դպրոց, մեկ էլ տեսնում ենք, ասենք ենթադրենք պատին պատի թերթերա, օրինակ կպցրած, շատ լավ է, բայց կարելի է նախագծել, որ պատի թերթի համար ստենդ պետք է լինի, որպեսզի պատերը չվնասվեն, կամ ենթադրենք ասենք մեխերով կամ չգիտեմ ինչերով նկարներ կախած, ասենք պարզ ամեն անգամ մտնում ես, չես ուզում տրամադրությունը փչացնես, բայց այդ ամեն ինչ հետ կա, չէ թողում, դա մենակ մեխի հարց չի, դա կուլտուրայի հարց է, դա պետության, պետականության, բովանդակության հարց է, եվ ես հասկանում եմ, որ մենք չենք կարող հենց վաղը դա անել, բայց ես պետք է տեսնեմ, որ X պահից վերջ արդեն գալիս եք ասում, ահա, ենթադրենք դա 6 ամիս հետո է, թե երբ է, մենք ունենք առաջին նախագիծը, որտեղ գիտենք, թե ծորակի մակնիշը ինչպիսին պետք է լինի, որպեսզի մենք համոզված լինենք մեր պետական ներդրումը ինչքանով արդյունավետ, որովհետև դա հետագա սպասարկման վրա փող ծախսել չծախսելու հարցը եւ այլն եւ այդպես շարունակ, բայց հիմա այդ ուղությամբ չեմ ասում, ես նկատի ունեմ, երբ որ կառավարության նիստում ընդհանրապես վարչապետի կողմից, կառավարության կողմից հնչում են ուղերձներ, պարտադիր չի, որ գնանք մի հատ էլ հետևից ձևակերպենք հանձնարարական ժամկետի կատարումը այսքան,
Պետք է այդ ամեն ինչի գիտություն ընդունվի եւ իրականություն դառնա։ Շատ լավ։ Հա, համեցեք, հա, ձեզ պետք է ձայն տայ։ Հենց շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ես կարծում եմ, որ շատ կարևոր նախագիծ է եւ այս նախագիծը իրականացման պարագայում մենք ունենք, մենք պետք է հաշվի առնենք, որ մենք ունենք բազմաթիվ բազմաբնակարան շենքեր, որոնք որ գտնվում են սեյսմիկ ռիսկի գոտում, չնայած չլինելով վթարային, սակայն խորհրդային միության տարիներին սեյսմիկ ռիսկը հաշվարկվել է Երևանում 6-ից 7 բալ, բայց հիմա ստանդարտները փոխվել են, որ պետք է պարտադիր 9-ը լինի, եւ ես կարծում եմ, որ բնակիչները ոչ թե պետք է դիմադրեն, այլ իրենք պետք է լինեն նախաձեռնող նման շենքերի քանդման եւ ինքնակամ իրենք դիմեն քաղաքապետարան եւ կառավարություն, որպեսզի լուծվի այդ շենքերի հարցը, եւ այո, ինչպես նշեց պարոն Ավինյանը, այսօրվա երրորդ կարգի վթարային շենքերը վաղը առնա 4 եւ այն շենքերը, որոնք որ վթարային չեն, սակայն հաշվարկված են 6-ից 7 բալի հետ կապված, իրենք մի օր նույնպես դառնալու են 3-րդ կամ 4-րդ կարգի վթարայիններ, այնպես որ այս նախագիծը կարող է շատ մեծ ստարտ առաջացնել եւ էապես փոխել Երևանի բազմաբնակարանային այդ ֆոնդի շենքերի բովանդակությունը եւ նաեւ սեյսմիկ ռիսկը նվազեցնել հնարավորինս հասցնել զրոյի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, բայց ես էլ այդ ձևակերպումը թույլ տվեցի, բայց եկեք ինքներս մեզ ուղենք, որովհետեւ այս նախագիծը ոչ թե որևէ շենք քանդելու մասին է, այլ այս նախագիծը իրականում շենք եւ շենքեր կառուցելու մասին է, որտեվ ես էլ շատ կարևոր նրբություն, որը մենք պետք է արձանագրենք։ Հարցը դրվում է քվե համեցեք պարոն Ավինյան։